արտաքին կապերի համագործակցության շրջանակում եղել են երկրներ, որոնք մերժել են Արցախի խորհրդանի հետ համագործակցությունը չճանաչված լինելու հանգամանքով պայմանավորված։ Շատ ճիշտ է, որ մենք դրան նույնպես անդրադառնում ենք, ես առիթ եղել այդ մասին խոսել եմ, ինձ թվում է, որ այս գումարման խորհրդարանի այդպես աչքի զարմող հաջող բաներից մեկը, գործերից մեկը, դա միշտ խորհրդարանական կապերի զարգացումն է, որովհետև մենք 15 թվականից մինչև հիմա 4 նոր բարեկամական խումբ և շրջանակ ենք ձևավորել, մինչև այդ էլ ենք ունեցել 4, ընդհանուրաբար մենք արդեն ունենք 8 բարեկամական խումբ և շրջանակ։ Եվ իսկ դա սկսվել է 2013 թվականից, երևի հիշում եք, Լիտվայի Սեյմասի կողմից առաջին անգամ այդ հայտարարությունը լինելուց հետո, մենք 13-15 թվականներին ունեցել ենք առաջին 4 բարեկամական խումբ և շրջանակը, որից հետո վերջին այս 5 տարիներին մենք դրան ավելացրել ենք նաև 4 նոր խմբեր և շրջանակներ։ Սա ես համարում եմ շատ լավ հաջողություն և շատ լավ նախադրյալներ հետագայում իշխորհրդարանական համագործակցությունը ընդլայնելու և զարգացնելու համար։ Ինչ վերաբերում է հարցի այն մասին, թե արդյոք եղել են մերժումներ, որ մենք չճանաչված լինելու պատճառով, չեմ հիշում, որ այդպիսի բան մենք ունեցել ենք, բայց հիշում եմ, որ մենք ունեցել ենք նաև այլ փորձեր ուրիշ խորհրդարաններում, սովորաբար մենք այդ պրոցեսների մասին նախապատրաստական փուլում չենք խոսում, դրանցից մեկը վերջերս հաջողությամբ օրինակ ավարտել է Կիպրոսի պարլամենտում այդ խումբը ստեղծելը, այդ ուղղությամբ մենք աշխատել ենք երևի 3 տարուց ավել, և դա այդպես ավելի շատ չերևացող աշխատանք է, հաջողվել է դա անել և պարլամենտի, և Հայաստանի մեր գործընկերների, և Կիպրոսում ուրեմն մեր բարեկամների, Կիպրոսում գործող հայդատի հանձնախմբի, բոլոր, այսինքն մի շարք կարուսներ են ներգրաված եղել, մինչև որ հաջողվել է դա հասնել այդպես իր ավարտին։ Այս պահին էլ մենք ունենք որոշ այդպես ցրցան տված գործեր, բայց ես չէի ուզենա դրանք հրապարակայնացնել, որովհետև սովորաբար ժամանակից շուտ դրանց հրապարակայնացումը միշտ բացական հետևանքներ է բերում, ավելի շատ մեր հակառակորդները փորձում են խանգարել և մեծ խոչընդոտներ ստեղծել։